Բոնժուր ա տուս, բարի գալուստի մալիկ, ձեզ հետ Gayane-ն է։ Այսօր շատ հետաքրքիր տեսանյութ է սպասվում ձեզ, ունեմ շատ սպասված ու եզակի հյուրեր և հյուրերի հետ միասին մի արարողություն ենք անցկացնելու, իսկ թե ինչ արարողությունը և ովքեր են իմ հյուրերը կտեսնեք տեսանյութի ընթացքում, իսկ հիմա ցույց տամ, թե ինչպես եմ պատրաստվում իմ հյուրերի գալուն։ Գնացինք խոհանոց։ Լավաշ։ Ուրեմն ֆրանսերենով լավաշ կովը նշանակում, խեղճերը խեսեք էլա շփոթվելա, չգիտի ինչ ասի։ Ասում են չի այս հացի անունը կով։ Տիգրան։ Տիգրան մեծ։ Այ։ Բարիցի։ Մե Տիգրան դա ասում է, որ սեբա կի է մալադ բոկոնս մոմոն։ Մա մարմարքի թե քանդրան դա քաշտ է, սովոր մալադ մոնքը։ Մե բոն։ Ուի, դիվոս ատանաժ։ Ահա, հետո ողջույն բոլորին, այսօր մենք ունենք շատ եզակի հյուրեր, տեր Անդրանիկն է մեզ հյուր եկել և իր տիկինը, տիկին Ռուզաննան։ Շատ հետաքրքիր արարողություն ենք անցկացնելու մեր տանը, որոշեցի անպայման ֆիքս եմ պահը և դուք էլ տեսնեք, օրհնվելու է մեր տունը։ Այսաղը հիմա օրհնվելու է ու այսաղը կարող են բոլոր ճաշերից մեջ օգտագործել։ Մեզ անդրաժեշտ է ջուր, աղ և հաց, այստեղ էլ խունկն ենք վառելու, նախապատրաստական աշխատանքներն են ընթանում։ Հանուհով և ողքով և ողքուրի սրբու ամեն, ալելույա, ալելույա, եթե դերը չբահե դունը, բարապ դեր գողոքի նողները, եթե դերը չբահե քաղաքը զուր դեղ արդուր կմնան անոր բահաբանները։ Խաղաղություն ամենեցում, Հիսուս երիկով մտավ և գանցներ քաղաքեն, Զաքեոս անունով մարդն, որ մաքսաբեր էր և հարուստ, գուզեր տեսնել, թե ով է Հիսուսը, բայց ամբոխին պատճառով չէր աջողել, քանի գարճա հասակել։ Ահա այս ծառաներդ անթուր գերբով աշխատեցան ու տկնեցան կուսուրբ երկյուղովդ, և հիմա հասած է պահը, որ վայելեն իրենց տկնաճան աշխատանքի և արտար վաստագին արդյունքը։ Արդ օրհնես իրենք, դեր,
Ու երգնարակ օրհնությապը օրհնի այս նունը եւ զայն հերուբահե ամեն չարիքե ու փորձանքե ու բարմությանը չնոր կարա դրե այս տանդրա հայ որդի Եսու փոքի այժմ եմ միշտ եվ ավիդյանս ավիդենից ամեն օրհնեսի ներսեպեսի աշտուրս աշհացս եւ զավս այս օգտված ճուրով բիրի օգնենք, բիրի սրսկենք, դան չորս կողմերը, իր բախվածություն, այս օջախին։ Լավ օրեր Առողջ աստված բարեկամներից եմ երեխեքը։ Շնորհակալություն։ Աստուծո։ Ովքե Aujourd'hui, il n'y a que l'église qui garde cette langue. C'est différent, vraiment. C'est très proche de l'Arménien occidental. Pas de l'Arménien, l'Arménien. Amen. Չեմ արձագանքում սկսում է Գայանե։ Գայանե։ Ջան։ Et ben voilà, un bon saumon pêché dans l'Atlantique avec ses accompagnements. Bon appétit, Bali à Forja. Je sais pas si c'est possible, je verrai si c'est possible tout ça. Organiser des événements pour ça. Transmettre ma passion, de faire découvrir l'Arménie. Ռուսանան համեղ քաղճավենիք է բերել։ Հիմա կբացատրի թե ինչ է իրենից ներկայացնում։ Լիբանանյան աթայեֆա, կոչումը աթայեֆ։ Լիբանանյան աթայեֆ։ Էլ հաջողել եմ, չեմ հաջողել, ճիշտ ասեմ, չգիտեմ, որտեղ մասնակից չեմ։ Ուրեմն կրեպ, բլինչիկի պես մի բան, բայց նույն կրեպի լիստերը, այո։ Ինչ չի խմորը, մեջը սերուցք է, համոլիկ սերուցք։ Վրանել մաքուր համով, այսինքն դարչինով։ Սիրուպ։ Հասկացանք, շատ հետաքրքիր է, մեջը ուրեմն սերուցք, վրանել ինչ որ սիրոպային զանգված։ Հիմա կհամտեսենք ու տեսնենք ինչ ինչ էր, ինչպես էր անունը։ Աթայեֆ։
աթաև։ Տեսնենք ինչ համ ունի մեր աթաևը։ Շատ շնորհակալություն, Ռուժ ջան, ապրես։ Մեր երեկոն շարունակվում է, շատ հետաքրքիր է անցնում, փորձում եմ վայելել հայերի հետ իմ ժամանակը։ Հայերեն ենք խոսում, սեվակը հայերի հետ է շփվում, շատ լավ է անցնում։ Հիմա Քրիսը պատրաստվում է, մի հետաքրքիր լավ բան նվագի մեզ համար։ Այս ասում են, որ դժվար մողսո, դժվար կտոր ես։ Հացում են, թե ինչպես է սկսվել քո սերը դուդուկի հանդեպ։ Ասում են, ես շատ ազգերի էի ճանաչվում Ֆրանսիայում ու նաև հայկական ազգությունների էի ճանաչվում, զգում է, որ հետաքրքիր է իրենց հետ։ Je pensais que c'était ça. Et un jour, ben justement, c'était une professeure, on me rappelle. Elle me dit, mais non, ça existe, là, ça existe. Parce qu'en plus, à ce moment-là, j'écoutais, j'avais une chanson de Charles Aznavour qui, je ne sais pas pourquoi, alors j'ai jamais écouté Charles Aznavour. Il y a eu plein de connexions avec l'harmonie qui s'est faite en même temps. Et je suis parti sur un coup de tête en harmonie. Որքան գեղեցիկ են Ք և Գ տառերը, ձեռքով նկարած է, տեսեք, մի օրը, ու նույնիսկ գույներն են մտածված, կարմիր, կապույտ և նարնջագույն։ Երեքն ապաստակ, բայց դու կարող ես խաղալ։
Նա է սևա 5, տեսա 5,